Գանե Աբրահամյան։ Գրքին վերաբերում է Սևանի խնդրին, իհարկե համապարփակ որոշակի պատասխան տրվեց, բայց հարցս վերաբերում է նաև խնդրի ուսումնասիրությանը և պատասխանատվության կանչելուն որոշ պատասխանատուների այս խնդիրը այս իրավիճակին հանգեցնելու համար։ Օրինակ ափամերձ տարածքների մաքրման աշխատանքները պատշաճ կերպով չիրականացնելու և տարիներով չիրականացնելու համար, չնայած դրանից դրա համար պետ բյուջեից հսկական գումարներ են տարիներով դրվել, 2012 թվականից ի վեր Ջիլլեջի մակարդակի բարձրացում այդպես արհեստականորեն որոշակի կասեցման պրոցեսներ իրականացնելու համար, այսինքն արդյոք այս ուղղությամբ ևս աշխատանքներ տարվում են, որպեսզի նաև պատասխանատվության կանչվեն որոշ պատասխանատուներ և այս հարցը այս լուծմամբ ևս բարձրացվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Սևանա լճի մակարդակը բարձրացնելու հետ կապված մի քանի բաղադրիչներ կար, ինչու չէր բարձրացել։ Մեկը նաև, որ ջրարի պահանջարկ եղել է շատ ավելի մեծ ջրային կոմիտեից, և դուք նաև դատախարության կողմից ներկայացված տեղեկատվությամբ տեղյակ եք, որ քրեական գործեր է հարուցվել ջրօգտագործող կազմակերպությունների հանդեպ, 2.8 միլիարդ դրամի տարբեր կեղծիքներ կատարելու և ֆիկտիվ պայմանագրեր կնքելով, լրացուցիչ ջրառաջարկներ կհասցնելով, կարծում եմ այս գործի արդյունքում որոշակի բաներ կբացահայտվեն։ Նաև, եթե չեմ սխալվում, քրեական գործ կա հարուցված Արփա Սևան թունելի շինարարության հետ կապված, այստեղով նույնպես պարզ կլինի, թե այս աշխատանքը ինչքանով է օբյեկտիվ և սուբյեկտիվ եղել հետաձգվել է։ Ինչ վերաբերում է ափամերձ տարածքների մասով, մենք վերլուծություններ իրականացրել ենք, տարբեր այդ ամբողջ փաթեթը ամբողջությամբ ուղարկել ենք դատախազություն, և դատախազությունը նույնպես որոշակի գործողություններ կիրականացրել։